Ստացվում է, որ 16 միլիոնների մասին շատ ենք խոսում, բայց էական թեմա է, դրա համար ես նույնպես այս հարցի հետ կապված ուզում եմ մի կարևոր արձանագրում անենք։ Դուք նշեցիք, որ 2232 ընտանիք արդեն ծրագրի շահառու են։ Հիմա, տեսեք, ես ցավոք սրտի այստեղ կան բացեր, որոնք մենք ժամանակին ուշադիր չենք եղել, եւ մի որոշ մասը ոչ թե սահմանամերձ գյուղի բնակիչներ են, այլ այս ծրագրից օգտվելու համար գնացել այդ գյուղերում բնական են կառուցում։ Ինքը հասկանում եք, բարոյական տեսակետից մարդկային չէ, որտեղ սահմանին ապրող գյուղացին այդ հնարավորություն չունի, եւ տեսեք, անցած տարի մայիսին նոր մեր գործընկերն ասաց, որ որոշում ունեն կենտրոնական բանկի, բայց մինչեւ այդ են դիմել մարդիկ եւ մերժվել են զուտ այդ վարկային որոշակի դասակարգման համար, ոչ թե չեն վճարել, այլ դասակարգվել են։ Հետեւաբար այս անարդարությունը վերացնելու համար ես ձեզ պիտի խնդրեմ, որ օգնեք մեզ եւ մեր ժողովրդին, որ ծրագիրը շարունակվի, գոնե այդ մարդիկ, որոնք իսկապես այդ այլևս այդ բաղադրիչներով մենք բավական խստացրել ենք եւ էլ որպես ժողովրդի լեզվով ասած ամառանոց չենք թողելու կառուցեն, էլի։ Մենք կոնկրետ սահմանամերձ գյուղի բնակիչները շատ մեծ կարիք ունեն, որպեսզի կարողանան իրենց զավակների համար տներ կառուցեն։ Եւ նաեւ այս հարթակը օգտագործենք, կոչ անենք, որ ովքեր էլ օգտվել են եւ որպես ամառանոց են կառուցել, թող հանձնեն գյուղացիներին բարի կամքով, որովհետեւ պետությունը փոխհատուցել է եւ իրանք ոչ մի կոպեկ չեն ծախսել։ Սա եթե անեն այդ քայլը, մենք կխրախուսենք այդ մարդկանց, ովքեր որ։ Այս իմաստով կխնդրեի, որ դուք ճիշտ նշեցիք, որ դեռ 500 հոգի հերթագրվել են եւ ցանկություն ունեն, կոնկրետ քաղաքացիներ ինձ դիմել են, ես պիտի խնդրեմ, որ մեզ ասեք, կշարունակվի ծրագիրը, թե ոչ, որովհետեւ ես պետք է ձեր ասածը փոխանցեմ ուղիղ ձևով, որպեսզի մարդիկ ծրագրեն իրենց անելիքը։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան։ Փոխանցելու բան չկա, հրապարակային խոսում ենք, իսկ հիմա կլսեն։ Հաստատման դեպքում վերջնական կասենք, բայց ես ասում եմ մեր քննարկումների եւ մտադրությունների մասին, որոնք հակում ունեն դառնալու իրականություն։ Ձեր իսկ օգնության, որտեղ նաեւ բյուջետային միջոցներ են դրա համար անհրաժեշտ, որոնք այս պահին բյուջետավորված չեն, եւ մենք պետք է նայենք, տեսնենք որտեղից ենք, օրինակ, այդ հավելյալ մոտ 1000 տան գումարը 26 թվականի համար նախատեսում, հետո էլ պարզա 27-ի, 28-ի, որտեղ մենք սա հիպոթեկային ծրագիր է ըստ էության։ Հա։ Բայց ես չեմ կարող չանդրադառնալ ձեր մյուս դիտարկումներին։ Տեսեք, նախ ես չեմ կարող ընդունել զուտ դասակարգվել եմ բառակապակցությունը։ Ոչ մի բան զուտ չի լինում, պարոն Բագրատյան, դա մարդու ֆինանսական վարքագիծն է, ֆինանսական վարքագիծը, որը կարող է շատ հազվադեպ դեպքերում նաև ֆինանսական կամ որոշակի դեպքերում ֆինանսական գրագիտության պատճառ լինել, եւ մենք պետք է նաև, այո, այդ ուղղությամբ աշխատենք, փոքրուց երեխաներին սովորացնենք, որ եթե պարտքով փող ես վերցնում, պետք է ժամանակին հետ տալ, կամ երբ որ ուզում ես վերցնես, լավ մտածի, հետ կկարողանաս տալ, թե չէ, կամ եթե օրինակ գյուղատնտեսական վարկ ես վերցրել, մի գնա բանակի քեֆ արա, կամ այդպիսի բաներ, կամ հարսանի, կամ այդպես շարունակ։ Եւ ես չեմ կարծում, որ մենք պետքա որևէ կերպ խրախուսենք ոչ կարգապահ ֆինանսական վարքագիծը։ Եվ հետեւաբար այդ մասով նաև նշեցինք պարոն Թունյանի հարցին ի պատասխան, որ բուն վարկի չափով այդ հարցը լուծված է։ Այսինքն 16 միլիոնի շրջանակներում մենք չենք դիտարկում իր վարկունակությունը, եթե ավել է ուզում, արդեն բանկը ինքն է որոշում, որովհետև ռիսկն էլ է բանկինը։ Հիմա մյուս մասին, պարոն Բագրատյան, ես օրինակ ամառանոց ունենալու, որ մեր քաղաքացիները ուզում են ամառանոց ունենան, օրինակ նույն սահմանամերձ գյուղում, ինչ վատ բան կա դրա մեջ։ Եթե նույնիսկ ինքը շաբաթական մեկ անգամ, ամսական մի քանի անգամ, տարվա մեջ մի քանի ամիս գա այդ գյուղ, իր հետ բերի իր եկամուտի մի մասը, իր ընտանիքի անդամներին, որոնք էլի կարող են գյուղում ինչ-որ ժամանակ մնալ, կարող է գյուղի միջավայրը մի օր իրեն դուր գալ, մեր կառուցած, օրինակ, չգիտեմ, 1 միլիարդ դրամանոց դպրոցն էլ դուր գալ ավելի, քան իր համայնքի դպրոցը, եւ այդ մարդը ավելի շատ կապվի այդ համայնքի հետ, կամ նույնիսկ չկապվի էլ ամբողջությամբ, բայց ինքը ապահովի նաև տնտեսական շարժ, հա, այդ տները վաղը կարող են դառնալ բաներ, գիշերակացի bed and breakfast-ներ, ոնց են ասում, մահճակալ եւ նախաճաշի կենտրոններ այդ գյուղերում, եւ մենք, ես օրինակ գիտեմ մի գյուղ, որ դուք էլ վստահաբար գիտեք, ու այդ գյուղի համար առանձին ծրագիր կա, եւ այդտեղ էլ են հենց բողոքում այդ ձեր ասածից, Վայքի Գոմք գյուղի մասն է խոսքը, ես ինքս զբաղվել եմ այդ հարցերում, եւ օրինակ այս նոր ծրագրի մեջ մի առաջարկ առնվազն ուզում ենք դիտարկել միայնակ ծնողների համար հատուկ, որ կարողանան միայնակ մայրերը կարողանան օգտվել այդ ծրագրից, որտեվ հա հիմա իրանք մեղ չունեն, որ հանգամանքները այդպես են դասավորվել։ Բայց ես չեմ ուզենա, որ մենք տենց թիրախավորենք մեր ամառանոց թեկուզ կառուցած քաղաքականություն եւ մի հատ էլ դրդենք, որ իրենք իրենց ամառանոցները հանձնեն մեր այլ քաղաքացիների, հակառակը պետքա դրդենք, որ մեր այլ քաղաքացիներն էլ կարողանան տուն կառուցել այս կամ այլ ծրագրերով։ Դե դրախտը մեր, լավ չասեմ այդ շնորհակալություն։